Դերասանուհի հաղորդավարուհի Գայանե Ասլամազյանը Facebook-յան եւ Instagram-յան իր էջերում լուսանկարներ էր հրապարակել եւ գրառում կատարել։ Նա մասնավորապես գրել է. Այս մի քանի տարին դարձան կորուստների եւ ցավի տարիներ։ Ամենաշատը միշտ վախեցել եմ անդառնալի կորուստներից։ Հիմա այդ վախը քայլ առ քայլ մեծացնում է իր տարածքները։ Ամեն կորուստից հետո սպանելով սրտից մի մասը եւ փոխարենը թողնելով միայն հիշողություններ։ Արտակի հետ աշխարից գնաց մի մեծ կտոր բարություն։ Գևը հետը տարավ պոեզիա, սերութախից, բարդիկը մի պատար մայրություն, ջերմություն և համեղ հիշողություններ։ Գրիգորիչը ավակ ընկերոջ խոսքու խորը միտք, Հայկոյի հետ մեր քաղաքում պակասեց սերը, Տիկոն հետը տարավ պոզիտիվ, ժպիտ և ընկերություն։ Եթերային աշխարը հարստանում է, իսկ մենք կորցնում։ Հոգնել եմ կորցնելուց, էլ չեմ ուզում կորցնել ոչ մի հարազատ հոգիներ, ոչ անծանոթ հայրենակից տեր, ոչ էլ երկիր։ Մահ, ագահ ես, կանգ առ, գրել է Գայանե Ասլամազյանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։